Փաստաբան Սեդա Սաֆարյանը ցնցված է Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովհաննես Խուդոյանի հետարարությունից, որ մարտի 1-ին Երևան բերված զորքը եղել է ոչ թե Արցախի Հանրապետության զինված ուժերից, այլ ազատագրված տարածքների զինված ուժերից։ Իմ կարծիքով արդեն պաշտպանական թևը մտել է Մինսկի համանախագահողների գործերի մեջ եւ հեռացել է քրեական գործի ապացույցներից, ինչը շատ վատ է։ Հիշեցնենք, որ 3 հեռուստաընկերություններից մեկին տված հարցազրույցում երկրորդ նախագահի պաշտպանը հայտարարել է, որ ազատագրված տարածքներն ապրիորի չեն կարող համարվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մաս։ Օրինակ պատկերացեք, մենք հիմա ունենք այդ ազատագրված շրջաններում զորամասեր, որոնք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մաս են, ասում։ Սեդա Սաֆարյանն իր բարերով տիրապետում է մարտի 1-ի քրեական գործի բոլոր 80-հատորներին, այնտեղ Լեռնային Ղարաբաղում ծառայած տասնյակ զինվորականների ցուցմունքներ կան, որոնցում հստակացվում է, որ իրենց Երևան են բերել հենց Լեռնային Ղարաբաղից։ Սա արվում է միայն նրա համար, որ հասարակությանը պահեն լարվածության մեջ, հույս ունենալով, որ եւ եվրոպական դատանից եւ սահմանական դատանից իրենք կարող են ստանալ իրենց ձեռնտու հարցերի ձեռնտու պատասխաններ եւ այս գործով քննություն չտարվի, բոլորով ճանաչվեն անձեռնմխելի կամ չգիտեմ ինչ, ես կարծում եմ, որ նրանք դա են մտածում, որովհետև եթե առողջ բանականությանն եք նայում, ապա մենք պետք է մտահոգվենք, որ այսօրվա եթերում մեր հնչեցված փաստերի կապակցությամբ մենք հետո պատասխաններ ենք տալու։ Տիկին Սաֆարյանն արդեն տարակուսանքի մեջ է, քրեական գործի ինչ նյութերից է օգտվում Քոչարյանի պաշտպանական թիմը։ Սկսել եմ կասկածել, հատուկ քնչական ծառայությունը հավանաբար մեզ տարբեր հատորները տվել իրենց տարբեր, որովհետև իմ կողմից ուսումնասիրված հատորները լրիվ այլ մեկնաբանություն ունեն, իսկ իրենց կողմից ստացված հատորներում պարզվում է, որ 80 հատոր կարդում են, այդ 80 հատորից ոչ մեկը իրենց չի վերաբերվում։ Փաստաբանը հիշում է նաև դատավարության ժամանակ Ռոբերտ Քոչարյանի առած հայտարարությունը, ըստ որի Արցախից գոնե 1 զինվոր չի բերվել Հայաստան։ Ահա ինչու փաստաբանը վստահ է, որ Հովհաննես Խուդոյանի հայտարարության թիկունքում հենց Ռոբերտ Քոչարյանն է կանգնած։ Ռոբերտ Քոչարյանը եւ Բակո Սահակյանը եւ նրա նախկին նախագահը, նրան նախորդած նախկին նախագահը բոլորն էլ պատասխանատու են այս ամենի հետ, որովհետեւ մասով եւ եթե Ղարաբաղից զորք է հանվել, հիմա դա անունը կդնեն Հայաստանի զորք, թե չգիտեմ, թե Լեռնային Ղարաբաղի զորքին էլ կմիացնեն Հայաստանի հետ ու կդարձնեն մեկ միասնական խումբ, կառույց, դա իրենց խնդիրն է։ Տիկին Սաֆարյանը նկատում է, որ Ղարաբաղից ոչ միայն զորք է բերվել, այլև այնտեղի ազգային անվտանգության ծառայողները, դիպուկահարներ, նույնիսկ Արցախի խուժանը։ Լավ, մի կողմ թողենք զորամասը, մի կողմ թողենք զինվորական մարդիկ, բայց պատահական խուժանը, որ զինվորի հագուստահակել եւ պետհամարանիշներ են փոխել եւ այլն ամեն ինչ արվել է, հա դրա համար ով պիտի պատասխան տա Լեռնային Ղարաբաղին այս կեղտոտ պատմության մեջ ներքաշելու։ Իհարկե, այդ մականունով տղաները, որոնք որևէ կապ չունեն բանակի հետ, նրանք եւս զինվորական հագուստով են եղել, հավաքակայանում եղել են այդ կարգի մարդիկ, ում վերաբերյալ ոչ միայն տղամարդիկ են ցուցմունքներ տվել, այլ նաեւ այդտեղի աշխատող կանայք են ցուցմունքներ տվել դրանց ահավոր պահվածքի մասով, որ նրանք ոչ մի զինվորականին հատուկ վարքագիծ չեն դրսևորել։ Փաստաբանը ցավում է Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խմբի ընտրած մարտավարության համար, սակայն վստահ է, որ դատավարության ժամանակ ամեն ինչ կընկնի տեղը։ Իդեպ պաշտպան Խուդոյանն այսօր հայտարարություն է տարածել, որով ընդունել է, որ սխալ է թույլ տվել իր ձևակերպումներում։ Ցավում եմ, որ նախորդին տրված հարցազրույցում չեմ կարողացել ճշգրիտ ձևակերպել միտքս, գրել է Հովհաննես Խուդոյանը։